12 աստիճանից քանդված են 4-ը, արդեն իսպար բացակայում են, չկան այդ աստիճանները։ Դեպի ներքև տանող աստիճանների իրավիճակը հիմա ներկայիս վիճակն է։ Սա ներքևից ինչպիսի տեսք ունեն մեր աստիճանները, և այդ ամենը անձրևների նախօրեին, հեսա սկսվելու են անձրևները։ Ցեղասպանության զոհերի հուշահամալիրի վերանորոգման աշխատանքներն անհապաղ դադարեցնելու պահանջով կառավարությանն է դիմում հուշարձանի ճարտարապետ Արթուր Թարխանյանի կենտրոնը։ Կազմակերպության ճարտարապետներից բաղկացած մասնագիտական խումբը շինարարական աշխատանքներն ուսումնասիրել ու զեկույց է պատրաստել։ Ահա զանգում են ամրակայման փոխարեն հուշարձանը վերակառուցում են։ Իրենք ստացել են տեղական ինքնակառավարման մարմինների կողմից թույլտվություն անել վերանորոգման, վերականգնման, ամրակայման աշխատանքներ, բայց անում են լրիվ վերակառուցման աշխատանքներ։ Հանգուցյալ ճարտարապետի թոռը ճարտարապետ Արտավազ Թարխանյանը պնդում է, մինչ նորոգման աշխատանքները ոչ միայն տարրական ուսումնասիրություններ չեն անցկացվել, այլև չկա նման մասշտաբի շինարարություն սկսելու մասնագիտական հիմնավորում։ Նախագծում չի ներկայացվում ոչ մույթերից բազալտե քարերը, ոչ դեպի անմար կրակ տանող աստիճանները, ապա մոնտաժելու անհրաժեշտություն։ Հստակ չենք տեսնում այդ ուսումնասիրությունը եւ հիմնավորումը, ինչու ենք մենք ապամոնտաժում այդ քարերը, այդ մույթերի երեսապատումը։ Գուցե դրա հիմնավորումը կա, գուցե ուժեղ ինչ-որ շատ խորացված ուսումնասիրություն է կատարվել, բայց դա չկա, անհասկանալի է։ Ինչու ենք ապամոնտաժում եւ խաթարում ամբողջ այդ կոնստրուկտիվ համակարգը, դրա հիմնավորումները չկա եւ անհասկանալի է դրա հիմքը որտեղ է։ Աշճանավանդակները, ինչի ենք մենք այդ աշճանները այդպիսի մեթոդաբանությամբ հանում։ Ճարտարապետ Տանայիկ Թարխանյանն ասում է, նախագծով նախատեսվում է նաև համալիրի մույթերի շուրջը 3,5 խորությամբ ու 2,5 մետր լայնությամբ փոս փորել։ Հիմնավորումը, թե դա հուշարձանը ջրից պաշտպանելու համար է արվում, մասնագիտական խմբին չի համոզել։ Կենտրոնի մասնագետներն ուսումնասիրել են ամրակայման անվան ներքո ընթացող աշխատանքներն ու եզրակացրել, վտանգի տակ է ոչ միայն հուշարձանի տեսքը։ Վստահ են, ապամոնտաժման աշխատանքները խարխլելու են հուշարձանը, դրա հիմքերը։ Վերանորոգումն իրականացնում է Կրթության նախարարության հայտարարած բաց մրցույթի հաղթող Բիդեքը։ Այս ընկերությունը հիմնականում զբաղվում է զբոսայգիների բազմաբնակարանների կառուցմամբ։ Ինչ որ անելու է, ընդհակառակը սատարելու է նրան, որպեսզի հուշարձանը մոտակա մի քանի տարվա մեջ լուրջ խնդիրներ ունենա հիդրոիզոլյացիայի։ Ցեղասպանության հուշահամալիրի շինարարության զեկույցի հեղինակները պահանջում են վերանայել նախագիծը, հիմնվելով ժամանակակից հետազոտությունների վրա։ Պահանջելու ենք անպայման, որ նախագծերը վերջապես մեր հետ համաձայնեցվեն եւ բերեն կարգի այնպես, ինչպես որ պետք է, այնպես ինչպես որ միջազգային պրակտիկան է պահանջում, որպեսզի նախագիծը լինի նախագիծ, այլ ոչ թե թղթի կտոր, որով որ փորձում են փագել եւ դուրս գրել շատ մեծ գումարներ։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունից մինչդեռ պնդել էին, թե մինչ շինարարությունն ու հետո օրենքով նախատեսվող բոլոր ընթացակարգերն իրականացվել են։ Գիտամեթոդական խորհրդի քննարկումներ են անցկացվել, մասնագիտական հանձնաժողովի եզրակացություններ արվել։ Նախարարը հիմնավորել էր հուշահամալիրը շուրջ 60 տարի չի նորոգվել, ջրահեռացման, ջրամեկուսացման լուրջ խնդիրներ են եղել։ Իդեպ Պանդրեասյանը պարբերաբար այցելում է հուշահամալիրի տարածք, հետևում աշխատանքներին։ Նախարարությունը ամենախիստ պահանջներն է դնում այս աշխատանքի իրականացման ընթացքում։ Պետությունը համալիրի նորոգման համար 800 միլիոն դրամ է հատկացրել, խոստանում են 300 օրում ավարտել շինարարությունը։ Մինչդեռ հուշահամալիրի ճարտարապետի ժառանգները պնդում են, պետության հատկացրած գումարից 5 անգամ ավելի քիչ ծախսով հնարավոր էր լուծել ջրամեկուսացման ու ջրահեռացման աշխատանքները։ Դրա համար ըստ նրանց նման մասշտաբի աշխատանքներ սկսելու անհրաժեշտություն չէր լինի։ Անահիտ Թարխանյանը պատրաստվում է դատարան գնալ, եթե չդադարեցվեն շինաշխատանքները, ասում է, այլընտրանք չի տեսնում։ Վտանգված է հոր համահեղինակությամբ կառուցված ու ավելի քան կես դարի պատմություն ունեցող հուշարձանը։ Շինարարության պատվիրատուն Կրթության նախարարությունը առայժմ չի մեկնաբանում հուշարձանի հեղինակի ժառանգների հայտարարությունը։ Այսօր գերատեսչությունից Ազատությանը հորդորեցին գրավոր հարցում ուղարկել։